Ուրեմն վերջերս Լիլիթ Հովանիսյանի ու Վաչե Ամարյանի կլիպն էին այ, այդ այն օրն էր էլի, որ երթվեցի, որ էլ այդքան չխմեմ։ Այդ այն երգն այն, որ ասում է «Ուելլի, ուելլի, հալլա մահասալլա, հալլա գալա, հալլա հասալլա»։ Ակնհայտ էր մի բան մտքերով ընկա, էլի։ Մի խոսքով, սենց խորացած այդ կլիպն եմ նայը։ Այսինքն սենց չէ, սենց էր, այսինքն։ Սենց այդ կլիպն եմ նայը, մեկ էլ մի հատ քաչալ, Չեչնիայի պետական հիվանդանոցի գլխավոր վիրաբույժի դաժան դեմքով, նստած սպասմա, թե երբ են բերելու Կույս Բեզուարյան այծի խաշլամեն, որ ինքը մի կտոր զավթրիկան։ Այդ պահին ներս է մտնում Լիլիթ Հովանիսյանը, ու այս քաչալը հանում է դնում սեղանին։ Այսօր չէ, սպասեք, այս պատմությունը շարունակություն ունի։ Հանում է դնում սեղանին Վաչե Ամարյանի սև ու սպիտակ նկարը։ Այն տպավորությունն է, որ այդ կլիպը նայելուց հասել են դե ու 200 դրամ չեն ունեցել գունավոր պրինտ անել, էլի։ Մի խոսքով, այդտեղ կադրը փոխվում է, ու մենք տենում ենք ի՞նչ, այսինքն ի՞նչ պորտալ արա աղբյուր ջան։ Աձերը կարնում ի՞նչ ռաժոկ։ Մենք տենում ենք, չէ, դագաղ։ Դագաղ։ Լավ բառ, չէ, դագաղ։ Մենք տենում ենք դագաղ։ Ասենք այն տպավորությունն է, որ այդ կլիպի ծախսեր անելուց հետո իրանց փողը պրծել է, չգիտեին որ դել կլիպը նկարեն, մեկ է ռեժիսորի օգնականը հիշել, ասել է, «Արա, այ աղբյուր ջան, այսօր մեր աղբյուր տատի Պանիխի դանա, եկեք գնանք ընդեկը նկարենք, էլի»։ Համ էլ Պերերիվի հարցն է մի անգամ իսկ լուծենք, էլի։ Մի խոսքով թաղման արարողություն է, արդեն որ նայ եմ ես ասում ես, արա այս կլիպը հլը դուզգյունի չի սկսե, արդեն պրծավ։ Մենյե տուտ տբիլը։ Ուրեմն գալիս է Լիլիթը, սունգով, մեջը պիստոլետ։ Եկել է, որ Վաչեին կրակի, էլի։ Ախր այ Լիլիթ ջան, դու չես հասկանում, որ մարդ սպանելու համար քեզ պիստոլետ պետք չի։ Դու պրոստ այդ մարդու կողքով անցնելուց մի հատ երգում ես. «Ուելլի, ուելլի»։ Դու թռեն գետնի։ Վերջում եմ մի հատ գլխից կոնտրոլնի գիտի, գիտի, գիտի։ Սա հարցը լուծվում է։ Ուրեմն դե կադրն էլի փոխվում, հա, մենք տենը մենք, Վաչենա կանգնած, ավելի Լիլիթնա կանգնած, ու Վաչեն էլա կանգնած, էլի։ Լիլիթնա կանգնած, այս Վաչեն մոտիկանում է կազինոյում Լիլիթին ու հրավիրում Պարի։ Ոնց, միթե, երբ, ու վերջի վերջո, անչիմա, անչիմա, այ աղբեր ջան, ով է կազինոյում ինչ-որ մեկին Պարի հրավիրել։ Այդ նույնն է, ոնց որ նստես մարշուտ կա կողքինին, ասես կներեք, հաջորդում իջնում եք, ասի չէ, դե մի հատ էս սունկ եմ պայք, մտնեմ ցայվեմ գամ, հա։ Կամ ասենք մտնես բանկ, բանկի աշխատողին, ասես կներեք, ինձ արագ 2 կիլո հորքուրի գանձ կշռեք, էլի։ Մի խոսքով պարը մեն, այս Լիլիթի սունկեն ընկնում է գետնին, մեջից պիստոլետը, 2 հատ է ախրանիկ այսպես կանգնած, իրանց դեմն ա ու չեն տենը։ Այն տպավորությունն է, որ այդ մարդիկ քիչ գիտեն, որ կլիպը մեն նկարվում։ Մի խոսքով ես Լիլիթ Հովանիսյանի կլիպեր ուսումնասիրելուց հետո ես հասկացա մի պարզ ճշմարտություն։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուշադրություն, ես Լիլիթ Հովանիսյանը մորմոն ջան։ Ահա, չի հասկացավ, ասեմ, մորմոն ջ մեր բարբարով նշանակում է մրջյուն։ Աչեն նրա համար չէ, որ ինքը կարող է Իրանից 5000 անգամ ծանր առարկաներ տեղափոխի։ Կամ ասենք 7.62 սանտիմետր ռոպեի մարագությունն աբացան։ Աչե թե դրա համար է։ Աչե հիշեցի։ Ուղղակի Լիլիթ Հովանիսյանը մեր շոու բիզնեսի ամենաաշխատասեր մրջյունն է։ Իրոք, էլի մրջյունի պես աշխատասեր է մարդը։ Ամիսը մի հատ կլիպ անկարում։ Հա, էլ գնչուական, էլ բալկանական, էլ մեքսիկական, էլ կորեական, էլ ճապոնական, էլ հնդկական, էլ թու լավ բրցանք։ Հա, իրականում Լիլիթ Հովանիսյանը մեր շոու բիզնեսի ամենաաշխատասեր մարդկանցից մեկն է։ Ասենք ես իրա YouTube-ի էջ որ մտնում եմ, ահա մի այնքան խառը բաներ կա։ Մի բան մտածում եմ ես Լիլիթի YouTube-ի էջ եմ մտե թե գնուն ու վրի շինանյութի բազարը։ Այս վերջերս բաղ վիճակ ես փողոցում Լիլիթին հանդիպեցի, մոտիկաց ասեցի Լիլիթ ջան, ամի հատ բացատրի էլ ինձ։ Անչիմա։ Ես նայեց դեմքիս ասավ, աղաս, որ աղջիկ լինեիս, ինձ կհասկանաս։
Denn sind Bonschau ist das. Schlag als Universität.